Պարոն նախագահ, նիստի առնչությամբ ինչ դիտարկում ունեք, ինչ էին ուզում ճշտել, ինչից էին վախեցել։ Թույլ տվեք բան չասեմ, էլի մեկ էլի գալու է։ Մի ուրիշ նիստ էլ կա, էլի։ Պարոն նախագահ, ուղղակի ասեմ, էլի, այս պահին մենք ունենք տվյալներ, ըստ դատախազության, օպերատիվ տվյալներ ենք ստացել, որ դուք պատրաստվում եք լքել Հայաստանը եւ չգալ։ Հիմա այդքանը գրել ենք, ձեր մեկնաբանությունը չունենք։ Բայց ինչ մեկնաբանություն պետք է լինի, այսինքն ձեզ թվում է, թե ես նման եմ մարդու, ով կարա փախչի։ Դա մեկնաբանություն է արդեն։ Դա մեկնաբանություն չէ, դուք ինքներդ պետք է իմ փոխարեն մեկնաբանեք։ Ես որտեղ եմ փախել, որտեղից փախել։ Դրա համար ուզում եմ հասկանալ։ Ես ասացի, որ նույնիսկ եթե ես վստահ եմ, որ Հայաստանի որևէ դատարան ինձ կդատապարտի մահապատժի, ես այս երկրից չեմ փախել, ես իմ երկիրն է, ես իրանց երկիրը չէ, իմ երկիրն է, ես իմ երկրից ո՞ւմ պետք է փախչեմ։ Օպերատիվ տվյալներ էին Ինչ ներկայացնում, օպերատիվ տվյալներ, այդ օպերատիվ տվյալներով ես արդեն փախած պետք է լինեի վաղուց։